Հիմագոնը կասես թե ինչ էր արել ձոլակը, որ այսքան վազեցին հետևից։ Ոչ մի բան։ Ոչ թե ոչ մի բան չէր արել։ Հենց այդպես ոչ մի բան։ Համով տատեր ինչ էսքան վազեցին, շունչը կտրված։ Դու քեզ ով էր խնդրում վազել հետևից։ Բայց մարդ հասողի երես շուն դառնա, ես էլ գիտեմ գործ կարա։ Դանկի վազը եկելու։ Դեմ վազեցին էլ ինչքան վազեմ ես։ Բադու չլսեցիր հերս ինչ էր խոսում սոսի հետ, ճիկ։ Չէ, բեկ ջան, դուրը պինդ էին փակել, բան չէր լսվում։ Նյուժելի ոչ մի բան չես լսել։ Չէ, բեկ ջան, շատ ցածր էին խոսում, դրան հետևից է բան չէր լսվում։ Բայց ոնց որ երկուսի տրամադրությունն էլ լավ էր վերջում։ Կոնյակ, մոնյակ ուզեցին որ խմեն։ Ոնց որ Դոն Կորլեոն են ասում, պատականություններ չեն լինում։ Էդ ես էլ գիտեի։ Դու կարող է լսել էր այդ արտահայտությունը։ Բայց հաստատ դրա իմաստը չես ճոգել։ Երևի։ Բեգնա, դուրերը։ Բեգ ջան, հազիվ հասցրի, ցավը տանեմ։ Մի երկու րոպե ուշանայի, ուղարկում էին այս նամակը։ Դրա համար շուտ էր պետ մտածել այդ մասին ու առանց մտածելու գործողություններ չանել։ Ու քանի որ ձեզանից ոչ մեկ ոչ մի բանի պիտանի չի, ես ինքս պիտի ամենի չանեմ։ Դու միած զանգի տես ինչ եղավ Պոնտը։ Արես մի ժամ ուղարկել եմ Շանետևից, չկա էդի։ Եղա բեկ ջան, հա, հեսա եկա Պոնտը, հեսա տալիս եմ իրան։ Արբ, բեկնա։ Հա, լսում եմ բեկ ջան։ Ինչ է եղե Պոնտ, շունը ուր է։ Փախել է շունը բեկ ջան։ Ո՞նց թե փախել արա, ուր է փախել։ Դե երևի այդ տան դարպասը բաց է եղել, դուրս է փախել էլի բեկ ջան։ Ջեսի, որ էիր կորել, ազիր ճան, ույ ծավը տանեք։ Որ ասում էի շունըդ գգտնվի չէ իրավատում։ Բայց ես մեր բոլոր հարևաններին հարցուփորձ էի արել, ոչ ոք չէր տեսը մեր շանը։ Դե երևի մի տեղ պախկվել էր էլի։ Հետո կենցանիները տան ճանապարհը կարողանում են գտնել։ Ո՞նց է մոտորի վիճակը։ Մոտորի վիճակը նորմալ է, բայց ես ավտոն որ մի 5 կիլոմետր եմ քշեիք մոտորը փոխում։ Մեջը համարյա 7 չկա։ Դե հակ, որ ասում ես մաշնի մոտորը այդ պրոբլեմ կա։ Ձեր էջտեի կարաժ տանեմ։ Ոայ ձեր ցավը տանեմ, միշտ առաջ եմ յուղը փոխել։ Տանեմ եք ո՞նց ես փոխել։ Տանեմ եմ իրենա գոզերակ ամաշնի գլուխն ուտեի։ Ի լավ էլ վերջացրեք։ Կգնանք օֆիսում կխոսանք։ Ախպեր, դու ես ավտոյի յուղը ավելացրու, մենք գնում ենք։ Սեսանդ։ Լավ։ Փոխել եմ։ Ոգուջ։ Ոգուջ։ Ինչ ես նստել։ Պետքած գնա ցոլակին գտի։ Աշխեն, ես ոչ մի տեղ չեմ գնալու, եղավ։ Ես քո համար կոլխոզի ձիճը մեն որ անցած քաղաքով դրա հետևից վազեմ։ Ի։ Բավոր կորի։ Դու ջանդամին թե չի կորի։ Ես իմ կոմից ինչ հասնում էր արեցի, մնացածը ինքը գիտի։ Արի գոնե զանգենք միլիցիա, ասենք որ այդ մարդը կորել է։ Համբերի, համբերի, մի վրազի։ Մի քիչ կսպասենք, եթե չի գա այդ ժամանակ կզանգենք միլիցիայություն։ Բավոր ուշ լինի։ Օղորմածիկ ուստիս ասած, ուշ լինի, ուշ լինի։ Thank you.
Այս մարդը դու ես, Մարգո։ Նոր մի քիչ առաջ զանգեցի, ասեց մեքենայի ակնա թողել։ Ճանապարհին է, գալիս է։ Էլի հերթական ստերն է։ Սահակ ջան, սովակի որոնումներով զբաղվում եք, հա գոնե։ Չգնա այդ մարդը մի փորձանքի գա, հա։ Չէ, չէ, ամբողջ բաժինը տեղյակա ու զբաղվում է այդ գործերով։ Տիկին Աշխեն, որ ինձ լսեք, ոչ էլ այդքան կանանգստանաք։ Ցոլա կարամիջը ինչքան հիշողությունը կորցրած լինի, այնի ես քաղաքում կորողը չի։ Որ կորավ, որ կորավ։ Անձամբ ես այսպես մի հատ ցենտր մաղարի չեմ անելու։ Հանապոնտ, գիտես չէ, բեգին հլեսքան վաղցնես ջղայնացած չեմ տեսել, արա գիտես չէ ինչ կանի, որ այդ լոտով միլիոն շահողին բռնի, արա այնքան ա ծեծելու, որ ծիածանի պես յոթը գույնք փոխի, հլավ քամիչով անցկացնելու, ծյորկելու է, հետո մսաղացով աղա, այսենց աղա, ահա փողը ձեռից առնելու, բայց այդքանով չի բավարարվի, վերջում պյուրե է սարքելու։ Կամրեն երկեմ, եկամուտի տաս։ Ավթանդիլի վրա կարելի է բղդոյի հետ ռազմոյ անել, այսի ոնց որ կյանքի տղա է երվում, գիտես։ Այ հորողբեր ջան, թող գնա տուն։ Ես ասում եմ, որ ռեցեդիվիստ թանցագործ եմ, իսկ դուք ասում եք գնա տուն։ Այս դուք ստե ինչ եք անում, արա, բայց ձեր թմբլիկ մմբլիկ քուրոն ուրա։ Մալի, Դավիթ, աչքի շեմ ուտում ես։ Ներս կհրավիրես։